Ես շատ ցավում եմ, որ մեր քաղաքական գործիչները խիստ զբաղված լինելով ամենակարևոր բանը բաց են թողնում։ Իսկ ամենակարևորն այսօր այն է, որ կուսակցությունների մասին սահմանադրական օրենքը խախտող իշխանությունների պայմաններում արդար ընտրություններ չեն կարող լինել։ Իսկ եթե ընտրությունները արդար չեն, նշանակում է վերջ, դրանք անիմաստ են։ Հիմա այլ բան է, երբ դու վերացական տեսակետ ես արտահայտում, եւ այլ բան, երբ դու ամեն ինչ հիմնավորում ես փաստաթղթերով։ Դուք տեղյակ եք եւ հանրությունն էլ է տեղյակ, որ բազմաթիվ անգամներ ձախողել են իրենցից սկսած սահմանադրական բարեփոխումների գործը, այն գործը, որի համար որ իրենք ժամանակին իրենց բառերով եմ ասում, հեղափոխություն արեցին, մերժիր Սերժին, նշանակում էր մերժիր այն սահմանադրությունը, որով Սերժ Սարգսյանը իշխանությունը երկարաձգել է։ Այսինքն իրենց կատարած հիմնական խոստումը, ժողովրդին տված հիմնական խոստումը, որին հավատալով մարդիկ իսկապես ոտքի կանգնեցին եւ մերժեցին Սերժի սահմանադրությունը, հետո արդեն ընթացք է ստացել նորմատիվ իրավական ակտերով։ Դա առանձին հարց է, բայց այդ առանձին հարցում բացահայտվեց այս իշխանությունների հանցավոր կոռուպցիոն հանցագործության մասին է խոսքը, կեցվածքը։ Խնդիրը հետեւյալն է։ 20 թվականի փետրվարի 12-ին իրենք սկսեցին, հրապարակելով նորմատիվ իրավական ակտ, սկսեցին սահմանադրական բարեփոխումներ։ Ժամկետի մեջ չտեղավորվեցին։ Երկրորդ անգամ փոփոխություն կատարեցին տարբերակի մեջ եւ հետաձգեցին։ Կրկին տապալվեցին։ Դրանից հետո 22 թվականի հունվարի 27-ին նոր նորմատիվ ակտ ընդունվեց։ Այդ նորմատիվ իրավական ակտով պարտավորվում էին մինչև 24 թվականը ավարտել եւ հանրությանը ներկայացնել, ավելի ճիշտ կառավարությանը ներկայացնել, կառավարության միջոցով հանրությանը ներկայացնել սահմանադրության նախագիծը։ Եվս մեկ անգամ տապալվեցին։ Այսինքն ստացվեց առնվազն 4 անգամ, որտեղ միջանկյալ ժամկետ ավելացրին։ Դրանից հետո Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ ինքը նոր սահմանադրություն պիտի անի, չունենալով այդ իրավասությունը, վարչապետի իրավասության մեջ չի մտնում նոր սահմանադրություն նախաձեռնելու գործը։ Եվ այստեղ վերջին հայտարարությունը դուք հիշում եք, մարտ ամսին մենք կավարտենք նոր սահմանադրության նախագծի պատրաստումը։ Տեղեկացնեմ ձեզ, որ ընդամենը նստած արտագրում էին, տարբեր սահմանադրություններից դրույթներ էին արտագրում, բայց անփոփոխ էին թողել ամենակարևոր բանը՝ պետական համակարգը փոխելու։ Որևէ երկրում նոր սահմանադրություն ընդունվում է, երբ հարց է ծագում պետական համակարգը փոփոխելու ուղղությամբ։ Այստեղ իրենք պետական համակարգը չփոխելով, ըստ էության շատ քիչ գործ էր մնում անելու։ Եվ անգամ այդ դեպքում եւս մեկ անգամ ստեցին։ Հիմա դա ներկայացրեցի ընդհանուր պատկերը, բայց վերադառնալով քրեական հանցագործությանը, քրեական դրսևորումներին, որ թույլ են տալիս։ Ուրեմն 9 անգամ մենք ներկայացրել ենք սահմանադրության պատրաստի նախագիծ, քաղաքակրթական բարձրագույն ձեռքբերում, սահմանադրություն, որի ընդունումից հետո Հայաստանի քաղաքացին իսկապես դառնում է երկրի տերը, մեկ, եւ երկրորդ, Հայաստանը դառնում է աշխարհի ամենաժողովրդավարական երկիրը։ Դրանից բացի սա քաղաքակրթական ամենավերջին մակարդակն է, որովհետեւ 1700 տարի պետք եղավ, որպեսզի քրիստոնեական արժեքային համակարգի պարտադրած խտրականություն չպետք է լինի մարդկային հարաբերություններում։ Այդ դրույթը կյանքի կոչվեց։ Ես նկատի ունեմ սևերը եւ կանայք իրավունք ստացան քվեարկել ընտրությունների ժամանակ։ Բայց դրանից հետո էլ պետական համակարգերում պահպանվում է խտրականության կարգը։ Մեզ հաջողվել է գտնել դրա լուծումը եւ բացարձակ ժողովրդավարության անունով նախագիծը տրված է։ 9 անգամ իրենք թաքցնում էին տարբեր հիմնավորումներով։ Մենք չկա, մենք չենք գտնում, չենք կարդացել։ Ի վերջո, երբ դատախազությունը արդեն հայտնվեց ծանր վիճակում, ասացին փաստեր չեն գտնում։ Հիմա 10-րդ անգամ մենք փաստաթուղթը ներկայացնելով ցույցի ուղեկցությամբ, միջինը 30-ից 50 հոգի մարդիկ ներկայ էին, իրենք ստիպված եղան ընդունել։ Ընդունելուց հետո, երբ մեզ արդարադատության նախարարությունը պատասխանեց, որ մենք ստացել ենք եւ ձեր արած առաջարկությունները նկատի կունենանք, այդտեղ ես միանգամից մերկացրի հետեւյալ կերպ. կուսակցությունների մասին սահմանադրական օրենքը, այսինքն դա այն օրենքն է, որով մենք հիմա գնում ենք ընտրությունների, բոլորը պատրաստվում են ընտրությունների, սահմանադրական օրենք է։ Այդ օրենքով նախատեսված է, որ դուք պետք է ոչ թե նկատի ունենաք, այլ քննարկեք։ Տարբերությունը շատ մեծ է։ որովհետեւ իրենք միեւնույն է նկատի չունեցան, բայց չեն քննարկել։ Հիմա Նիկոլ Փաշինյանին վերջին գրության մեջ, ում հետաքրքիր է, կարող եք իմ էջում գտնել բոլոր փաստաթղթերը։ Ասված է, որ ավելի լավ կլինի, որ դու կամավորապես գնաս հանձնվես, իշխանության չարաշահման մեջ ինքնախոստովանություն կատարես եւ քիչ տարիների ազատազրկման դատապարտվես կամ մեղմ պատժի արժանանաս։ Մի քանի օր առաջ ես Նիկոլ Փաշինյանին տեղեկացրել եմ, մի քանի օր առաջ Նիկոլ Փաշինյանին ես տեղեկացրել եմ, որ ինքը այսօր կարող է հնարավորություն ունենալ, դե մենք աշխատանքային նրբերանգներին ծանոթ չէինք, բայց կարող էր որևէ նույնիսկ պաշտոնյայի ասել, որ գնացեք, ասեք, որ եւ այլն, եւ այլն, ինչ որ իրավաբանի, իրավաբանական բաժնի ղեկավարին։ Ընդհանրապես ամենաբարձր գաղափարները ներկայացնելիս առաջին խոսքը, որ լինում է այդ գաղափարի դեմ, լինում է հետեւյալը, որքանով է դա իրատեսական։ Ժամանակին, երբ գոռում էին Լենին, պարտիա, Գորբաչով, ինձ ասում էին, որքանով է իրատեսական խոսել հանրաքվեի մասին, անկախության մասին։ Ես հայ իրականության մեջ արդեն 58 տարի պայքարի մեջ եմ, աշխատանքների մեջ եմ եւ ղեկավար դիրքերում։ Այս տարի լրանում է, դուք ապրում եք ազատ ու անկախ Հայաստանում, մի հատ ուշադիր, հարցը տալուց առաջ հիշեք, ում հետ եք խոսում, ինչ ներդրում է ունեցել ազգային կյանքում եւ նոր այդ հարցերը։ Ուրեմն 60 տարի առաջ այս ամսին Հայաստանում ստեղծվեց Ազգային Միացյալ Կուսակցությունը։ 2 տարի անց ղեկավարները կալանավորվեցին, դրանից հետո ես եմ եղել ղեկավարը, առաջնորդը մինչև այսօր։ Մեր խնդիրն էր Հայաստանը դարձնել, հայությունը դարձնել միջազգային իրավունքի ենթակա եւ հասել ենք դրան։ Հիմա մեկ այլ խնդիր կա, անկախ Հայաստանի հարցը լուծված է, բայց դե ֆակտո փաստացի այդ գիտեցի ազատ ու անկախ Հայաստանը, որ ասում էին, ազատ Հայաստանը անմիջականորեն կապված է քաղաքացիների երկրի տերը լինելու գաղափարի հետ։ Ուրեմն այսօր մենք այսօր այստեղ ենք, հույս ակնկալում էինք, որ բոլոր քաղաքական կուսակցությունները կհասկանան, որ այստեղ խնդիրը չի վերաբերում ինձ կամ ԱԻՄ-ին, խնդիրը վերաբերում է բոլոր կուսակցություններին։ Գնալ ընտրությունների այն դեպքում, երբ ընտրությունները երաշխավորող, ժողովրդավարությունը երաշխավորող օրենքը իշխանության չարաշահմամբ խախտվում է, դա նշանակում է զբաղվել ինքնախաբեությամբ։ Դրանից ելնելով ԱԻՄ-ը հրապարակավ հայտարարել է ունենալ բացարձակ ժողովրդավարության պես կարևոր նախաձեռնություն եւ այդ պայմաններում գնալ էս խուժան Մուսոլինի, Սերժ, Նիկոլ սահմանադրությամբ եւ ընտրական օրենսգրքով միջոցառման, դա նշանակում է չհարգել քո ունեցած ձեռքբերումը։ Դրանից ելնելով ԱԻՄ-ը ասել է, որ մենք ընտրություններին չենք մասնակցելու, միայն մեկ բացառություն կարող է լինել։ Եթե տարբեր քաղաքական ուժերի հետ ի մի ենք գալիս, հանուն այն բանի, որ միասնական ուժերով գնանք բացարձակ ժողովրդավարության, այո, նաև արդյունքներ կան, որպեսզի մենք գնանք միասնական ուժերով հստակ նպատակադրմամբ։ Ուրեմն դրա նախապայմանը հետևյալն է. քաղաքական ուժերը ոչ միայն պետք է ընդունեն բացարձակ ժողովրդավարության համակարգի ճշմարտացիությունը, ազգօգուտ լինելը եւ այլն եւ այլն, այլ նաև պետք է ազդարարեն իրենց ծրագրերում, ազդարարեն, որ դա իրենց նպատակների առաջնահերթն է, առաջնահերթ խնդիրն է։ Այս պահի դրությամբ մեր այդ կոչը, ուղերձը, որ տարածել էինք, միայն մի տեղից ենք ստացել արձագանք, դա ԴՕԿ կուսակցությունն է։ Ինչ զարգացում կունենա, մենք դեռ կտեսնենք, որովհետև ԱԻՄ-ը հենց այս պահին քննարկում է, ԱԻՄ նախագահությունը, երբ ես ձեզ հետ խոսում եմ, այդ հարցը քննարկվում է։ Իրենք առաջարկեցին շատ բարձր մոտեցում, հանուն հայրենիքի, հանուն ազգային բարձր նպատակների։ Իրենք ասում են, որ իրենք պատրաստ են նախկինում ունեցած բոլոր ճիշտ կամ սխալ հարցերը անտեսել, դնել մի կողմ եւ հանուն այդ բարձր գաղափարի համագործակցել։ Հիմա մենք էլ պիտի մեր դիրքը հայտարարենք, դեռ բանակցությունների ընթացքում ենք։ Կան ուրիշ քաղաքական կազմակերպություններ, 16 քաղաքական ուժ կա, որ ասել են ժամանակին, որ իրենք կողմ են բացարձակ ժողովրդավարությանը, բայց խնդիրը մենք այսպես ենք, չէ՞ դնում։ Ոչ միայն պիտի կողմ լինես այդ բարձր սկզբունքային եւ իրավական տեսակետից անթերի գաղափարին, այլ նաև պիտի քո ծրագրերում դա հայտարարես առաջնահերթություն։ Ես կուզեի մի խոսքով ասել միայն, որ առաջնահերթություն հայտարարելու գաղափարը կապված է այն բանի հետ, որ դա լուծում է մյուս բոլոր հարցերը, դա համադարման է։ Ուրեմն, եթե օրինակի համար եմ ասում, Դեմոկրատական կուսակցությունը, նախկին քրիստոնեա-դեմոկրատական կուսակցությունը, ՍԻՄ-ը, այն կազմակերպությունները, որ ժամանակին այս հարցում մեզ հետ համախոհ են եղել, նորացված կոմունիստական կուսակցությունը, Համերաշխություն կուսակցությունը, Սուրեն Սուրենյանցի կուսակցությունը, Տիգրան Խզմալյանի կուսակցությունը, առանձին-առանձին եմ ասում, այդ ամբողջ փունջը, Արթուր Բալոյանը, եթե նրանք ուզենան նույնպես այդ իրենց ծրագրում դա առաջնահերթություն համարել, դրանք դառնում են մեր պոտենցիալ դաշնակիցը եւ դուք կունենաք իսկապես հաղթական թիմ։ Պարոն Հայրիկյան, այսինքն հնարավոր է առաջիկայում դուք կուսակցության հետ ընտրություններին մասնակցեք, ճիշտ հասկացաք, բանակցությունների փուլում եք, վերջնական չկա որոշում չմասնակցելու վերաբերյալ։ Մեր սկզբունքը ավելի պարզ է, քան որևէ անհատի նշելը, որևէ խմբի նշելը։ Մեզ մոտ այսպես մոտեցում այսպես է, ով որ այսօր այ Նիկոլ Փաշինյանը, եթե իջնի ասի ներողություն, որ մինչև հիմա թերացել եմ, այս պահից ընդունում եմ ձեր բացարձակ ժողովրդավարության գաղափարը, ես ով եմ, որ ասեմ չէ։ Մենք սկզբունք ենք ազդարարել։ Ով որ կընդունի հիմնարար լուծման գաղափարը, բացարձակ ժողովրդավարություն առաջնահերթ հարց, որը նշանակում է մի քանի ամիս հետո նոր ընտրություններ։ Դա նշանակում է այս ընտրությանը գնում ենք, ընդունում ենք նոր սահմանադրություն, նոր սահմանադրություն ընդունելուց հետո վարչապետը առանձին է ընտրվում 2 տարով, պարլամենտը առանձին է ընտրվում 2 տարով եւ այլն եւ այլն։ Այնպես որ բոլոր այն քաղաքական ուժերը, նույնիսկ նրանք, որ մեր մասին շատ վատ գնահատականներ են տվել, այդ բոլորը պարտավոր ենք մոռանալ։ Դոկ կուսակցության շտաբի պետը ուղղակի առաջարկեց, ասում է, բարձր կանգնենք այդ բոլոր հարցերից, այսինքն ասում է մի բան, որով ես ամբողջ կյանքում ապրել եմ։ Եվ ինձ համար կարևոր չի, հայ մարդ է, պատրաստակամություն է հայտնել երկիրը դարձնել քաղաքացիների սեփականությունը, դրանից կարևոր խնդիր մենք չունենք։ Իսկ քննարկման վարչապետի թեկնածու ով կլինի, եթե համատեղ որոշեք մասնակցել։ Կարող եք պատկերացնել, որ այն քաղաքական ուժը, որ ասում է, ես ընդհանրապես այս խուժան ընտրություններին չեմ մասնակցելու, կարող եք պատկերացնել, որ հանկարծ այդ կուսակցությունը, այդ քաղաքական ուժը ասել, մենք ուզում ենք, որ այս ինչ մարդը լինի թեկնածուն, մենք կասենք, ուզում ենք, որ դուք լինեք։ Մեզ համար նշանակություն չունի։ Կարևորը, որ դուք կամ որևէ մեկը, որ այս գործընթացի մեջ է, ընդունի, որ բացարձակ ժողովրդավարության սահմանադրության նախագիծը առաջնահերթություն է, եւ դրանից հետո ով էլ լինի վարչապետը, նա կլինի վերահսկողության տակ։ Ով էլ լինի ազգային ժողովի նախագահը, նա կլինի։ Ես մեծ մարդ եմ, երկրորդ չեմ ուզում գնդակահարվել եւս մեկ անգամ, տվել եմ գաղափարը, սիրում եմ 8 ժամ քնել, իսկ վարչապետը պիտի գոնե պատրաստ լինի 6 ժամ քնել։ Ես սիրում եմ մի քիչ քնել։